Հազարավոր քաղաքացիներ Երևանում բողոքի երթ են անցկացրել պահանջելով չթանկացնել էլեկտրաէներգիան։ Ազատության հրապարակից մեկնարկած երթին մասնակցում էին շարքային քաղաքացիներ, ընդդիմադիր գործիչներ։ Բազմահազարանոց երթի մասնակիցները բողոքի այս միջոցառմամբ ցույց էին տալիս, որ չեն պատրաստվում իրենց գրպանից մարել էլեկտրացանցերի վատ կառավարման արդյունքում կուտակված պարտքերը։ Մյուս երթի օրն էլ արդեն հայտնի է՝ հունիսի 19-ը։ Էլեկտրաէներգիա ասակագնի բարձրացման դեմ երթին մասնակցում էին նաև Նայրիտ գործարանի նախկին աշխատակիցները, որոնք միջ ակցիան հավաքվել էին կառավարության շենքի դիմաց։ Նրանք այսօր կրում էին նայրիցիների պարտքի մարում խորհրդանշական շապիկներ։ Տվեք մեր փողերը, եթե մարդը աշխատում է, պետք է իր փողը ստանա, ուրիշ դե հարց չկա։ Սրանք բոլորը հայի դիմակի տակ թաքնված մասոնական լոժայի անդամ են, բայց թե որը որ լոժայի անդամ է, այդ չեմ իմանում։ Մենք նայրիցիներս առավել, քան որևէ քաղաքացի պիտի միանանք այդ ակցիային, որովհետև մենք լուրջ խնդիրներ ունենք կապված եւ էլեկտրաէներգիայի եւ ընդհանրապես կոմունալ վճարների վճարման հետ։ Մենք այսօր աշխատավարձ չենք ստանում նույնիսկ, այսինքն մեզ համար դա իրականում խնդիր է, եւ ձգվող կամ անընդհատ ինֆլյացիայի պայմաններում պատկերացնում եք, չէ՞, դեկտեմբերին այն փողը, որ մեզ պիտի վճարեին, այսօր արդեն իր գինը քցել է, եւ այդ գինը քցելու պայմաններում էլ, եթե էլեկտրաէներգիայի գին են ավելացնում, մեր փողը ստացվում է, որ շատ էր նայրիտի, երևի 80%-ը նայրիտի, իր աշխատավարձը պիտի ստանա եւ տանի էլեկտրաէներգիայի վարձը։ Չեն կարող համաձայնել թանկացման հետ, որովհետեւ ինչ-որ շարունակական թանկացումներ են լինում, չեն նավելված, մեկել բողոքի ձայնը պետք է անպայման բարձրացնենք եւ բոլոր մեր համակարգախոսներին, Հայաստանի քաղաքացիներին կոչանակ եմ միանալ բոլոր հարցաներին, որովհետև դա անթույլատրելի է, սոցիալական մեծ լարվածություն կա եւ հոսանքի թանկացումը բերելու է ուրիշ ապրանքատեսակների թանկացման, բայց իհարկե աշխատավարձի որևէ բարձրացման կամ ինդեքսավորման մասին Հայաստան Հանրապետությունը խոսք շուտվանի չկա ու չի լրել։ Նայրիցիները շեշտում են, պարտավոր չեն վճարել հեթի աշխատակիցների կողմից մսխված գումարների դիմաց, մանավանդ որ արդեն գործազուրկ են հենց գործարանի սխալ կառավարման արդյունքում։ Էներգետիկայի եւ բնական պաշարների նախարար Երվան Զախարյանին էլ հորդորում են հեռանալ պաշտոնից իր ղեկավարած ոլորտում չարաշահումներն ու թալանը հովանավորելու համար։ Նայրիտին էլ այդպես ասեցին, ասեցին վատ կառավարման հետևանքով նայրիտը հայտնվել է այս վիճակում, հիմա ասում են վատ կառավարման հետևանքով էլեկտրոցանցերը հայտնվել են այս վիճակում, բայց մենք սովորական մարդիկ ինչ մեղավոր ենք, որ վատ են կառավարում, ուրեմն թող պատասխան տան նրանք, ովքեր չեն կարողանում կառավարել, թող քրեական պատասխանատվության ենթարկվեն։ Լույսի գումարները ժամանակին վայելել են, հիմա ուզում են խեղճ ժողովրդի գրպաններից անեն, առանց դրանց ժողովրդի գրպանները դադար կա հիմա, չունեն, ապրոստի միջոց չունեն, հիմա էլ լույսերի համար տան, կերել ա, մարսել ա, հիմա թող հանի ու դնի, ինչի են ժողովրդի գրպանին կպնում, ինչի են թանգացնում լույսը, ինչի հիման վրա, կերել ես տուր, ով ա մեղավոր։ Առաջինը նայրիտի փողերը կերել են մեր տնորենները, երկրորդը իրանք ինչ էլ ուտում են, վերևներն իմանում են, իրանցից ա կախված ամեն ինչ, իրենք չեն ուզում ժողովուրդը ցավը տանեմ, չեն ուզում ժողովուրդը հելնի, ցույցեր անի, որտեվ իրան ձերք չի տալիս, իրանք խայտառակ են լինում դրանով, դրա համար էլ օրը մի մահանա բռնում են, այն Երվան Զախարյանը օրը մի մահանա բռնում է, խափում է մարդկանց, ես չգիտեմ ինչ խաղեր են անում։